Թեմի հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում եմ լսել Գեղամ Նազարյանին։ Պարոն Նազարյան, թեև դիմադրության շարժումը լայն թափ է առել, այդուհանդերձ ձեր գործընկերները, իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ քաղաքական ճգնաժամ ամենևին էլ չկա։ Արդյոք նրանք չեն տեսնում այդ ճգնաժամը, թե այս պահին ուղղակի ձեռնտու չէ խոսել դրա մասին։ Շատ ներողություն, ում մասին է խոսքը, քաղաքացիական պայմանագրի։ Այո, կուսակցության։ Ուրեմն տեսեք, եթե իրենց առաջնորդը պատերազմից ընդամենը 2-3 ժամ անց ասում է, եկեք պայմանավորվենք, որ ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Տեսեք, պատերազմ առաջին 2 ժամը ինքը խոսում է պարտությունից ու ասում է, եկեք պայմանավորվենք, որ ինչ է լինի, մեզ պարտված չհամարենք։ Հիմա իրենք նստել են, լսել են իրենց առաջնորդին, որը ասել է, եկեք ինչ է լինի, չհամարենք, որ Հայաստանում առկա է քաղաքական ճգնաժամ։ Հիմա իրենց ասածները ինչպես լուրջ մեկնաբանենք մենք, ինչպես լուրջ մեկնաբանենք այն մարդկանց ասածը, որոնք ասում են, դե հոգնացրիք էլի, պատերազմեր պետքա զոհերել լինեին։ Մենք գնանք լուրջ հիմա քննարկենք իրենք, մենք հիմա գիտեք, կարող ասեն, ես ինչ մեղմ ես ասում, ես ինչ թույլ ես արտահայտվում, բայց ես քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամների 80%-ին վերաբերվում եմ որպես բարուր երեխաների, որոնք չեն հասկանում ինչ են անում, չեն հասկանում ոնց են անում, իրանց ուղղակի պետքա օգնել, որ այդ վիճակից դուրս գան, որովհետև իրանք այդ չարքի ազդեցության տակ են ու չեն հասկանում, ինձ ծանր մեղքի տակ են մտնում, ինձ ծանր մեղքի տակ, երբ որ իրենց առաջնորդին իրենք ծափահարեցին ազգային ժողովում, իրենք անկախ իրանցից միանում են այն հանցագործություններին, այն ծանր մեղքերին, որոնք գործել է իրենց առաջնորդը։ Այս շարժումը նաև հենց նրանց համար է, հենց նրանց համար, որ իրենց էլ օգնենք այդ մեղքերի կապանքներից դուրս գան։ Նազարյան, այսօր գնալու եք Վանաձոր, նաև կանգառ լինել սպիտակում, կարծում եք վանաձորցիների, սպիտակցիների ռեսուրսը դեռևս օգտագործված չէ, նրանք… Ես տեսեք, այդ արտահայտություններին այնքան էլ կոմ չեմ, ինչ է նշանակում ռեսուրս օգտագործել։ Մենք գնում ենք, տեսեք, ուղղակի հայկական մտածողությունը, մենտալիտետը մայրաքաղաքից դուրս գտնվող շն, հիմնականում իրենց մտքերը, վերաբերմունքը արտահայտում են փակ, ոչ փողոցային ձևերով։ Մենք գնում ենք, օգնենք, որ վանաձորցիները ինքնադրսևորվեն, սպիտակցիները ինքնադրսևորվեն, որ հասկանան, որ իրավիճակը իրոք փոխվել է, որ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը ամբողջովին կտրվել են իրականությունից, չեն տիրապետում իրավիճակին, եւ մենք սա ամենակարևորը, սա նախընտրական արշավ չէ, սա խորհրդանական կամ չգիտեմ նախագահական ընտրություններից առաջ նախընտրական հանդիպումներ չեն։ Մենք գնում ենք, ամեն ինչ անում ենք օր ու գիշեր, որ այս երկիրը, այս ցանը իրավիճակից դուրս բերենք, որ մենք հիմքեր ստեղծենք, որ այս սերունդը ու եկող սերունդները այն հիմքը ունենան, որի վրա կառուցեն արժանապատիվ Հայաստանը, այն հիմքը, որը 1920 թվականին, 18-20 թվականներին հրաշքով ստեղծվեց, որի վրա հետո տասնամյակներ սարկվեց այն երկրի հիմքը, որը կարողացավ Արցախ ազատագրել։ Մենք պետք է այդ հիմքերը փորձենք ստեղծել։ Իսկ վանաձորցիներից ի՞նչ եք ակնկալում, որպես վանաձորցիների ոչինչ չենք, մենք վանաձորցիներից, սպիտակցիներից, իջևանցիներից ոչինչ չենք ակնկալում, ոչինչ։ Ընդամենը ուզում ենք, որ վանաձորցին հասկանա, որ իր թիկունքին կա մայրաքաղաք, որ կանգնեն ու իրաց վերաբերմունք ասեն։ Ես ամեն օր բազմաթիվ նամակ, եւ իմ ընկերները, էլի բոլորս բազմաթիվ նամակներ ենք ստանում, եւ Իջևանից, Վանաձորից, Ալավերդից, Մեղրից, ասում են, մենք ձեզ հետ ենք, մենք ձեր կողքին ենք, մենք ուղղակի ուզում ենք, որ այդ մարդիկ առերևույթ իսկապես տեսնեն, որ մենք իրենց կողքին ենք, որ իրենց դիրքորոշումը ավելի պարզ ու վառ արտահայտեն, որովհետեւ եթե մայրաքաղաքում կյանքը ծանր է, մարդիկ դժգոհ են, ես ձեզ վստահեցնում եմ, որ
գավառային քաղաքներում, մարզ կենտրոններում, մյուս քաղաքներում սարսափելի ծանր է, մարդիկ արդեն գիտեք ոչ թե պարտքերի վարկերի տակ ծնկած են, այլ երեսի վրա ասֆալտին փռած են, որ ասում է փռեք ասֆալտին, Նիկոլ Փաշինյանը եկավ եւ հայ միջին հային գյուղացուն, քաղաքացուն այ հիմա բռնել ու ծեփել է ասֆալտին դեմքով ու չի թողում վեր կենա, ասում է էսա ձեր հայ, հանկարծ գլուխներդ բարձացրեցիք, թուրքը կգա, հանկարծ գլուխներդ բարձացրեցիք, թուրքը կգա, այս վիճակից մենք պետքա դուրս գանք, այսքանը շնորհակալություն Թերմին մենք